Բարև ձեզ հայրենակիցներ, սա Փափուկ հաղորդաշարն է, ես Մարիամ Ավագյանը։ Այսօր ես հրավիրել եմ մեր սալոն, ստուդիա, Արցախյան երրորդ պատերազմի մասնակից ազատամարտիկ, արվեստագետ, արձակագիր, նկարիչ Լուսի Լիսովսկային եւ իմ առաջի հարցը տալիս եմ Լուսինեին։ Լուսինե, ես հաճախ եմ լսում, որ 2020 թվականի հոկտեմբերի 27-ին սկսված Արցախի դեմ այդ ցեղասպանական պատերազմը դա երկրորդ պատերազմն է։ Այսինքն ստացվում է, որ եղել է մի պատերազմ 1991-ին, որոնք թուրքերը սկսեցին Արցախի դեմ, հա? Այն ժամանակ Արցախը դեռ փոքր էր, շատ ավելի լղիմ, եւ մի հատ էլ 2020 թվականին դուք համամիտ եք սրա հետ։ Ոչ, միանշանակ ոչ, որովհետեւ հենց իմ պատմությունը կարելի է ասել սկսվեց ապրիլյան պատերազմից, այսինքն երկրորդ պատերազմն է, սա երրորդ պատերազմն է, այս անարդար ինչ որ կատարվեց, սա երրորդն է, առաջինը 79-ը ապրիլյանը ու սա երրորդն է։ Ես այդ ժամանակ, երբ որ ապրիլյան պատերազմը սկսվեց, ես էմիգրացիայի մեջ էի, ես բնակվում էի Մոսկվայում այդ ժամանակ ու ամեն բան ինձ մոտ կարգին էր, թվում էր թե ու իմ անունը այդտեղ կանչեց։ Ես եկա Երևան, որ Արցախ տանեմ հումանիտար օգնություն, եկա Մոսկվա, մի օր մնացի, իրերս հավաքեցի, վերադարձա Հայաստան, ես հասկացա, որ ես պետք է ապրեմ եւ ամեն իմ գործունեությունը ծավալեմ իմ մայրենիքին օգուտ բերելով։ Այդպես ես վերադարձա ապրիլյան պատերազմի ժամանակ, երկրորդ պատերազմի ժամանակ Երևան, իմ մայրենիք։ Լուսինե, իսկ ինչը ձեզ տարավ երրորդ պատերազմին մասնակցելու։ Արդեն այդ ժամանակ այսպես ձեր քաղաքային կյանքը, ձեր գործունեությունը որքանով առնչվում է պատերազմի թեմայի հետ, լինելով նաև կին։ Պատերազմի թեմայի հետ կոնկրետ ոչ իմ գործունեությունը, ոչ իմ քաղաքացիական կյանքը, դա այնպիսի բան է, որ պետք է ամեն մեկի մեջ լինի, որ նա պետք է լինի հայ լինելով, մեր ամեն բանը իմանալով մանուկները պատրաստ լինի, որ այսօրը մեզ մոտ կգա։ Մենք այն գեոլոկացիայում ենք գտնվում, այն ամեն ինչնա, որ մեզ պարտադրված է պատերազմ, ինչ որ մի ժամանակ անընդհատ, ես դա ապրիլյանին հստակ հասկացա, ես սկսեցի պատրաստվել, ես ինքս ինձ տվեցի մի հարց, ինչ կարող ես դու անել, եթե սկսվի պատերազմ, ես անգամ կասկած չունեի, որ նա կսկսվի, խոսում էի դրա մասին, ինձ լռեցնում էին, ասում էին, որ ինչ որ ֆանտազիաներ է, ինչ որ տպավորված եմ, ես այդպես էին լռեցնում, բայց ես իմ մեջ գիտեի, որ կլինի, ես ասեցի, ինչ կարող ես դու անես, եթե այդ պահը գա։ Ու ես սկսեցի որպես բուժքույր պատրաստվել առաջին օգնության առաջնագծի, իդեպ ոչ թե հիվանդանոցում նստեմ, երբ բերեն առաջնագիծ եւ պատկերացրեք YouTube-ով սկսում եմ նայել, ուսումնասիրել, որտեվ ես արվեստագետ եմ, ես բժշկության հետ կարելի ասել այդպես առնչություն չունեմ, ու սկսեցի կարդալ, ուսումնասիրել, նայել, երեխայիս բոլոր տեխնիկները ավիրել եմ, որովհետեւ ինչ-որ փորձել եմ վիրակապել, այո, վիրակապելը անեմ, ու այդ օրը եկավ, ու երբ որ այդ օրը, գիտեք, տես բան կա, երբ որ այստեղ սաղ ճիշտ դասավորված է, այդ պահը, որ գալիս է, դու հստակ գիտես, դու ինչ պետք է անես։ Ես հեռուստացույցի դեմը կանգնած տեսա, որ սկսվել է պատերազմ, ես նայեցի ինձ, ձեռքերս տեղում է, գլուխս տեղում է, ոտքերս տեղում է, ես ինձ կատեի, եթե ես չգնայի, ես ինձ չէի հարգի, ու ես ամեն ճանապարհներով փորձեցի հայտնվեմ առաջնագիծ եւ դա ինձ մոտ ստացվեց։ Դրա համար հիմա որ մարդիկ կան, որ ասում են, ես ուզում եի գնայի, չստացվեց բան, պետք չի տես բաներ ասել, ես գիտեմ ոնց է լինում, երբ մարդ ուզում է։ Շատ է ուզում, ճիշտ է ուզում։ Լուսինե, ձեր ջոկատում կամ ինչպես եք կոչում դա վաշտում, չգիտեմ, էլի կանայքային թե դուք միայն եք։ Ոչ, ես ոչ միայն մեր ջոկատում էի միակին, ես ընդհանրապես ամբողջ այդ շրջանում այդ պահի վրա միակին էի, մինչև այդ ազնիվն էր, որին գերի վերցրեցին, հա, տենց։ Ու ես անձամբ 22 օր գտնվելով Արցախում մի անգամ մի տեղացի կին չեմ տեսել, նմուշի համար թեկուզ տարեց չեմ տեսել, բոլորը ինձ տղաներ կային տարբեր անուններով էին դիմում,
իրոք էլի մեկին տենց հաճելի էր մյուսին նմանացնում էի հենց մեր ջոկատից Հայկը Գրիգորյան ինձ ազնիվ էր կոչում որտեվ ինքը մինչև այդ ազնիվի հետ էին իրանք ես մի փոքր ուշ հասա պատերազմի տեղ, ես գրվել էի բոլոր հնարավոր ջոկատները, որ հայտնվեմ այնտեղ, ու որը գնա այդ պրինցիպով իրանց հետ կամավորական նստել ենք ընկերներով մեքենա հասել ենք Վարդենիս պաշտպանության նախարարությունը հետ ա մեզ ուղարկել, տենց մի շարք անգամ փորձել ենք, բայց գնացի օրինական ճանապարհով, գնացի Եգրապայի Արաբկիր Եգրապա ջոկատի հետ եւ կոնկրետ մեր ջոկատում 18 հոգի կարելի ասել մեծամասնությունը ինպես կամավորական էին, բայց կին մենակ ես էի ու քանակեր զեյթուն որ զենքը ստանում ենք 1600 հոգի մարդ էր որ պետքա գնայինք Արցախ բոլորովս մենակ ես էի կին այնտեղ կանգնած ու տենց ուշադրության կենտրոնում էի բնականա որովհետև բոլորը մոտիկանում են հրամանատարին մեր Սարգիս Միքայելյանին ասում են լավ դու ոնց կարողացար իրեն տանես որովհետև այդ սբորնիկ պունկտում անգամ գեներալ էր եկել, որը ընտրում էր ով կարելի է գնալ, նա այդ ինձ ասեց դուրս չի գալի այս բուժքույրը, դե տենց չի որ ինքն էլ իմ դուրը շատ էր գալի, ասեցի գիտեք ինչ, այստեղ մի քիչ ուրիշ կերպա պետք հարցին մոտենալ, քանց թե դուրս գալիս է թե չէ, բայց женщина на корабле к беде տենց ասեց, ասին ու ինի на корабле, мы տոնիմ էլ, ես այնց որովհետև ես 10 օր այստեղ չէի կարող նստեի հանգստանը վոլոնտյոր էի, օգնում էի ընտանիքներին, տեղավորեմ Սարյան փողոցում եւ Մատենադարանի մոտ բուրըն ծավալում տենց հա գործունեություն էր ծավալվել։ Բայց դա ձեզ չէր բավարարում։ Ես ես բոլորը ասում էին, բա ես չգնացիր, ասում եմ, չէ, բայց պատրաստ եմ տանել ռուկզակեր մի հատ դրել, ես տեղեր էի առել ինքս իմ հաշվին, որտեվ ես գիտեի էլի ուրեմն գնում ապրիլյանից հետո այն շատ բան բարձ եղավ, էլի այդքան բանը իմանալով գնացի հասատեղ շոկի մեջ էի, բայց դա կանրադառնանք ուրիշ բանից է արդեն շոկի մեջ էլի։ Եկեք արդեն մտեք պատերազմ, Լուսինե, եւ որպես ազատամարտիկ, եւ որպես կին ազատամարտիկ, այսինքն դուք փաստորեն շատ ավելի տարբեր նիստերից եք տեսել պատերազմը, որովհետեւ դուք նաեւ կին եք, դուք մայր եք, ձեր տպավորությունները ինչով եւ պետքա դաս լինի այսօր ինչ խնդիրներ ունենք ծառացած մեզ պատերազմի ընթացքում։ Հենց առաջին իմ շոկը, որ ասում են ինքը չթողեց իրան սպասեմ։ Ես այդ քանակեր Զեյթունում, երբ որ արդեն մեզ բոլորից տանում էին, որ մեզ տային համազգեստ եւ զենք, ուրեմն մեր հրամանատարը գրել էր իր ցուցակի մեջ, որ ես գնում եմ որպես առաջնագծի բուժքույր, առաջին օգնություն եկան մոտիկացան տենց համազգեստով ինչ որ մարդիկ, բա դու ես, բան ասեցի այո, ինչ որ եկեք մի հատ, եկեք մցրեցին շենք, դե Բաքում էինք բոլորս կանգնած, շենք մի քանի տենց սկրեպով կպցրած թղթեր տվեցին, բա ստորագրի ու տենց ֆելչերսկի պայուսակա դրած սեղանին իմ դիմացը փակ այդ պայուսակը ասեց։ Այո։ Դե մտածեցի պարզ առաջնագծի բուժքույր, ինչ ենք լսում ենք, ես այդ ամսի 19-ն էր արդեն, այսինքն ամենածանր փուլն ենք մտել այ լսում, չէ, հեռուստացույցից, բիսպիլոտնիկի, շատ ծանր բայվոյ տեխնիկա, որը մենք չունեինք, հայ ես մտածում էի, որ այդ ֆելչերսկի պայուսակի մեջ ինչ-որ լուրջ դեղամիջոցներ են, ոնց էր ստորագրության տակ նման դեղամիջոցները, հայ, արգելված են եւ այլ, ասենք աֆիլակտический շոկից դա մորֆինները, опиатները, դե մտածեցի, դրել ստորագրեցի բան, նայում ցես մի ձև ես մարդը որ կանգնած է, ցես ինչ-որ քմծիծաղներ ա տալ, ինչ-որ դեմքի արտահայտությունը դուրս ճիշտ է բացարձակ չեկավ, էլի, հենց այդ պայուսակը բացեցի, հասկացա ես, ինչա, ասենք իմ վաշտը 90 հոգի տղաներ էին, հիմա այսպիսի մի պահ հաշվենք թե ես չունեի իմ մեծ ռուկզակը, որի մեջ կամավոր բերել էիք։ Կամավոր ես գնել էի իմ հաշվին այդ դեղերը սա չունեմ դա փրկեց։ Բացում եմ այդ պայուսակը, սա նայում եմ մեջ, նայում եմ ես մարդուն, նայում եմ ես թղթերին, ասում եմ, սա ձեր առնոց, այս ինչ երազ է երևի մեծ ճմկտեմ ինձ առնեմ, մեջը ուրեմն դրած է, այն ջերմաչափ, այն ամենահին վարիանտով տուտնի ջերմաչափ,
մի հատ էքստրակտ վալերիանի նочной дневной 6 ամպուլա նոշպա կես լիստ իբուպրոֆեն երևի մեջ մի 8 հատիկ 2 հատ ժգուտ սենց խաշովի պավյասկաներ ինչ որ 2 հատ երկար 3 հատ կարճ մի քանի հատ բամբակի պաչկա բերիկից վատառոդը բետադին ասենք սենց նայում եմ այդտեղ նայում եմ այս մարդը նայում եմ այս ստորագրություններից Ինչի տակ ստորագրել։ Այդ լուրջ։ Բայց ասեցիք ես հիմա կպատրեմ։ Ասեցի, սենց շոկ էր մոտս ասել լուրջ եք ասում, սենց էլ ասեցի։ Սենց արեց։ У есть шокери, мот ասում беспилотникներ, осколочное ранение, դա ընդհանրապես նոր բառ չենք առնչվել մենք նման раненияով ես նայել եմ մտել եմ YouTube-յան այդ Իրան, Իրաք, այտենց եմ նայել այդ բուժօգնությունը, նույնիսկ այդ առաջի պավյասկաները, առաջի այդ բուժօգնությունը, նա խիստ տարբերվում է այն երկու պատերազմին, որ մենք пулевое ранение էր, դա խիստ տարբերվում է լրիվ ուրիշ բառ է դա перевязкայի աշխարհում, sense շիվարել մնացել է մի պաս այս տավնյակի Պարունակությունից, այո։ Այս պարունակությունից էլ չեմ ասում, որ ամեն մի սալդատ մի ժգուտ պետք է ունենա։ Երկու ժգուտ 90 հոգու վրա դու ինձ տալիս ես, ես ինչ անեմ այդ երկու ժգուտը։ Բայց դուք այդ հարց իրան չտվեք, թե անիմաստ էր, ես շփոթված մի եք, քիչ արդեն այս վերջերս բառերը շատ են ու հասկանում ես, որ всё պետքա գործողություն ու այդ իրողությունը։ Հիմա ես կանգնեմ իմ էներգիան ծախսեմ այստեղ վրթովեմ բան անեմ։ ինչ որ չինովնիկի վրա, հա։ Որը չգիտես քմծի ծաղով կանգնած նայում է յանում ես մոլորված ով է իրոք այդպիսի դեմք էր իր մոտ даже ոնց ես ասեմ այդ սաչուստվը հա այդպես բարկա даже դա չկար կամ հասկացողություն ես չտեսա այդ մարդու աչքերին չէ ինքը այդ պահին միանշանակ ինչ որ հերթական իր լվացքն էր անում յուրովի ինչ որ մի լվացք ում հաշվին ում կյանքի հաշվին որ ժողովրդի երկրի հաշվին, հողերի հաշվին, կյանքի հաշվին եւ այլ, այսինքն իրավացի եք, այդպես էլ կար այդ կա, որ միշտ տեսել ենք ու կա։ Ես դուրս եկել, հա, մի հատ էլ ես հետս ասեց մի հատ տղա գա, իրան էլ մի հատ ասեց մեծ տոպրակ տվեցին, մեջը սալդատսկի նաբորչիկ էր, մի հատ տես խաշովի տրապկա մեջը, մի հատիկ իբուպրոֆեն, կամ պերեկես կամ բետադին, 2 հատ սանտավիկ, ինչ որ այն ամեն ինչ, պրոստը անիմաստ է, երբ որ խոսքը գնում է bayraktarների, բեսպիլոտնիկների եւ նման բայվոյ տեխնիկ, ծանր բայվոյ տեխնիկայի մասին 5 րոպե հետո դրանից հետո էլ այդ 52 թվի ռագատկաները տվեցին, այդ զենքերը, այդ ականները, որ ասենք նիրեալն է, էլի sense, նայում էի չէի կարող հասկանալ, որ ինձ ոչ մեկ չի սովորացրել կրակել եւ այլ այդ տիպը sense ու իմ նմանելի կային մարդիկ օրինակ իմ ընկերը որ եկել էր իմ բաժարով այդտեղ որ տիպը աչքը պահի վրես ինքը կյանքում առաջի անգամ էր պատերազմ հա ինքը զենքին թերապետում էր որտեվ ուլիչնի բայեց այսպես ասենք բայց ասենք ինքն էր ինձ սովորացում Բարսելոնայից կամավոր ունենք Սամվելն էր մեր Գրիգորյանը ինքն էր սովորացում որ լավ գոնե sense անել գիտես դե ես էլ ժամանակ ծիրբան այդ էր բայց էլի ես նայում եմ ականերին այդ բրոնեժիլետներին էի ես նայում որ вообще անհասկանալի ես արդեն այդտեղ այդ քանակեր զեյթուն առաջի մեկնելու օրնա ես հասկացա որ մեզ տանում են միտումնա որ այս սաղից մեր գլուխը ուտեն հարցրեք ոնց էլի այդ ոչ թե ես իմ ասում եմ դա որտեվ բոլորն են ասում ոչ այդպես չի ուրեմն բրոնիկ հա ամբողջ սփյուռքը օգնություն ա ուղարկել լիքը բան մենք գիտենք չէ այդ սաղ պատմությունները ուրեմն ցանկացած բրոնեժիլետը նա պաշտպանված է լինում երկու կողմից թիկունքից եւ հապրսկավանդակից ուրեմն այն բրոնեժիլետը որ տվեցին ինձ ես հիմա հələ մի 8 կիլո չաղացել եմ էլի ես շատ տենց 42 կիլո էի որ գնացի բան այդ բրոնեժիլետում ես ոնց որ 3 սենյականոց բնակարանում մենակ մնայի ինքը այդքան իմ վրա մեծ էր ես մի կողմ ինքը տոյ չափսեր չկար սկսենք նրանից հետևի այդ պաշտպանիչ պլիտան որ պետք է լիներ նա էլ չկար մենակ դիմացից մեծ չի ֆիքսվում նորմալ կասկաներին անցենք կասկաները sense կումեր սլյուդայա ուժեղ տաս հատակին կփշրվի իրարից տենց էլ եղավ արդեն նա մեստի սաբեցի հա
մի խոսքով ու այդ զենքերը 52 թվի ականները, որոնք այն նանոտեխնոլոգիաների դեմ այդ նոր զենքերի դեմ այդ միացած թվում էր ինձ, որ ես պետքա զարթնեմ ու չգիտես թե ինչի չեմ զարթնում։ Տարան մեզ Մարտունի 2 Երևանից արդեն այդ պահը որ մտանք, այդ սաղ ձայները երկինքը գիշեր է, ուրեմն արծաթագույնա, որովհետև տրակացնում են, հələ ֆոսֆորին չենք ասել։ Մարտունի 2 չաստը մտանք, որ արդեն մի հատ պատուհան չկա, մթություն, հոսանք չկա, ջուր չկա, պատուհանները սաղ դրած կոյկաներ են, տղաների արհեստական ծաղիկներ են դրած 18 տարեկան պրիզիվնիկներ, դա չաստ էր, որտեղ որ մեզ տարեն, որտեղ որ զինակոչիկներն էին, արդեն ընդեղ խայտարակ քանակի զոհեր կային, ու որ այստեղից այդտեղ ես երկրորդ շոկս էր, որ ես հիշեցի, որ մեզ այստեղ ասում էին, որ թե մեզ կողմից 4 հոգի է, իրանց կողմից 28 չկար տենց բան, իրանք живой боевой единица, զոհ կակտակավոյ չեն ունեցել, իրանք ունեցել են боевой տեխնիկայի պատերաներ, փողային պատերաներ։ Մենք ունեցել ենք այս մեր գյոզալ երեխեքին 2000-ական ծնունդները, որ զորակոչիկ էին, ես դեռ տարիներ առաջ Մոսկվայում ինձ հարցազրույց վերցրեցին, ես ասի, որ ես շատ եմ հավատում այդ սերունդին, շատ հայակենտրոն լավ սերունդ է գալի այդ 2000-ականներից Z սերունդը, հա, եթե մեր սերունդը Lost Generation են անվանում, պատերինը Կալենի, հետո մեզնից հետո շատ երեխեք անլույս բան մեծացան այս 2000-ականները, այդ երեխեքը մի ուրիշ երեխեք էին, էլի, ամեն մեկը մի լուսավոր երեխա էր ու շատ հայակենտրոն երեխեք էին, ոչ ռուսամետ, ոչ ամերիկամետ, հայակենտրոն, դա իմ երազանքն է եղել, տեսնեմ ես մեր սերունդի մեջ եւ ես դա տեսա ու այդ երեխեքը նա գոլում էնտուզիազմի դրանց ոգին, դրանց երկով մտնելը, վայ հպարտանում էր նայում, իրանք քեզ պարտադրում էին չթուլանաս, դու իրանց վրա նայելով հասկանում էի, որ դու չես կարող թուլանաս, եղավ ինչ որ եղավ։ Արդեն այդտեղ ես տեսա այդ արհեստական ծաղիկները, այդ կրավատների վրա ոչ մի խոսքով ստրեսի մեջ էի, այդտեղից մեզ տարան Հադրութի շրջան Ղարախանբելի։ 22 օր եմ մնացել Ղարաբաղ, 20 օրս բայվոյա։ Ղարախանբելի մենք ընկանք Զասադայի մեջ, մեր 60 պոստներ, մեզնից էր սա սկսվելու, հետևը համզինակոչիկներ կային, ասենք պալտարա մետրը, 2 մետրը հեռավորության վրա, արդեն ուրիշ պոստեր էր, սաղ ջահել երեխեք էին, ոնց որ մենք էինք 89 թվից կրված էին սաղ մեր տղեկ, ամենա փոքրն էլ ես էի, բայց բոլիմենիա պատրաստված ու տենց, հա, մենք ընկանք շրջապակման մեջ, արդեն ես կորցրեցի իմ մյուս մանկության ընկերոջը, որ եկել էր, ոնց դու գնում ես, ես ոնց կարամ տունը մանամ, սնայպերը դիվերսիոն կան, в общем, իրան կորցրեցինք, ընկանք շրջապատման մեջ, ընդեղ երրորդ շոկը այստեղից էր զանգեցինք, կապ հաստատեցինք Երևանի հետ, Երևանից մեզ ասեցին, որ Ուրալները դուրս գալիս Երևանից մեր հետևից, որ մենք ընդամենը 25 կիլոմետր մարշ-բրասոկով պետքա դուրս գանք նավստրեչու, երբ որ մեզ ասեն, մի գիշեր նստեցինք որն է, ասենք այն սենյակը, որտեղ ես ապրում եմ, ինքը ռազլիտել այս վառոնկը մեզ վերևից 24 ժամ մեր վրա գցում են, ինչ կարող են ու չեն կարող, կամիկաձե սամալյոտն աշխատում, բիսպիլոտնիկը, այդ ձենը 111-ա տված, 8-ա տված, ես առանձին ես փոճուր սենյակ ունեի, տղեկը ոնց որ առանձին, ասի դե պոլնի բայվոյ մոբ մեկ են տվել, իրերս վերցնեմ, դեղերս գամ տղեկի մոտ, 5 րոպե հետո իմ այդ պստիկ սենյակը ասենց ինտուիցիան ինչ բան է, էլի, մի խոսքով ամբողջ գիշեր նստեցինք, ոչ Ուրալ, ոչ մի բան կապ ենք տալի, կապ չկա, մեր հրամանատարներն գնացել էին, բենզին էր պետք, բան էր պետք, իրանք էլ ընդեղ ընկան այդ Զասադայի մեջ, որ իմ ընկերոջը խփեցին, մենք պետքա մի կետ այս գիշերը լուսացել ենք, սա գիշեր 4 բոլորը մեր պոստի, վառոնկաներ էր, ֆոսֆոր, արդեն այդտեղ տես առաջի անգամ սաղը շնչեցինք, սաղս նույն խնդիրներով հիմա Երևանում ենք, ով կենթանի ամնա նկատի ունեմ բոլորի բախտը տենց իմ նման չբերեց, էլի։ Մի խոսքով տենց մի սուտկա մնացինք մեր հրամանատարները, Արամը Պողոսյան, ես
Փարքաստու այտենց հրամանատարներ, որ մենք ունենայինք, մենք խնդրեմ չենք ունենա, հրամանատար Ադբոգը, որ ասում են, այտենց հրամանատարեր այդ մարդը ամեն զինվորին, այն զինվորներին, որ հետո իրանց հրամանատարները փախել էին, բայց հետո այստեղ իրանց չգիտես թե ինչի, հանա, պարգևատրում էին, այտենց իրանք իրանց երեխեքին թողել են, այդ ամեն զինվորին Պողոսյան Արամը դարավ հայր, ամեն մեկի համար բարի բառ ուներ, ոգի, պահող բառ ուներ, մի խոսքով ինչ ասեմ։ Մի սվայի մի սիրս մի սկսեցինք ընդեղից դուրս գալ 25 կիլոմետր, էլի 25, էլի մոտ 65 կիլոմետր քայլել ենք, այսպես ասեմ ձեզ։ Բարձվեց вывод войск со всего Հադրուցկого района, 1200 հոգանոց զորք գիշերա, бездорожье, ոչ ամեն մեկը իրանահազիվ տանում, ոտերները անգնում են, գցում են զենքերը, 60 կիլոմետրանոց ճանապարհ պատկերացրեք, որ զենք էին թափում մի քանի միլիարդի, որ հետո թուրքը հավաքելով եկավ, այս երեխեքը իրանց հազիվ էին, իրանց մագազինները, բան, Բիրոմ Սամանյանի Աբխազիմը, քայլեցինք մինչև Մարտունի 2, ու այնտեղ մի հատ բոյնյա, մի հատ աննկարագրելի բան, ու ոչ մի Ուրալներ, ոչ մի կապ Երևանի հետ, բայց ասենք թե նստեինք սպասեինք, չէ՞ մեզ խոսք էին տվել։ Մեզ միտումնավոր տարան ընդեղ, մենք հետո որ հետ եկանք, մեզ գիտեք ոնց էին նայում, քիչ էր մնում մի հատ էլ ներողություն խնդրենք, կներեք, որ մենք կենտանի ենք մնացել, որ տենց ձեզ հիասթափեցրեցինք։ Լուսինե, ես ներողություն եմ խնդրում, ուղղակի մենք քանի որ հաղորդման ենք նստած ժամանակի սահմանափակում կա, իսկ ես տեսել եմ թե ինչ խորը գրառումներ ունեք դուք, մենք Արցախի մեծ հատվածը կորցրեցինք, 12000 կիլոմետրից, քառակուսի կիլոմետրից մենք այսօր ունենք երկուսու ինչ-որ մի բան, ինչ էր ձեզ համար Արցախը, ինչ էր ձեզ համար Շուշին, Արցախը, Շուշին, Արցախը դա, ես իմ բառերով կասեմ, դա Հայաստանի եւ համայն հայկական աշխարհի սիրտն է, միավորողն է։ Հնարավոր չի սիրտը հանես մեջիցդ ապրես առանց սիրտ եւ չես էլ թույլ տա որ ինչ որ ուրիշը գա, հա, պոկե սիրտը քո մեջից անի։ Արտես իմ ընկերը Մոսկվայից կամավոր եկավ որ գա պատերազմ, Ինքը լավ ասեց, ասում է, я не знаю, чья там жемчужина Шуши, но это город моих дедов Շուշին առանձին ցավ է իմ կյանքում, իմ տատն է իմ մեջ էս դաստիարակել, ոչ մայրս, ոչ հայրս, տատս է դաստիարակել իմ մեջ, մայրենիքս իմ սերը դեպի իմ երկիր, ու միշտ երբ որ ասում են երկիրը բան ինչ է երկիրը, դու ինչ ես արել քո երկրի համար, դու ոնց ես ցույց տվել սերը դեպի քո երկիր, մի սպասի երկիրը քո համար ինչ կանի, դու ինչ ես արել քո երկրի համար, դա շատ ցավոտ թեմա է, ու տատս ամեն Մարտինին ասում էր այս բարերը մայիսի 9-ին կներեք շատ ծանր պահի համար ասում էր Օսիպ Մենդեշտամ հա հայտնի հարը ասում էր ախ տեսներ նա այդ արդեն որ ազատագրել էին Շուշին որտեվ այս 20 թիվը նա 100-ամյակներ չէ որ կոտորածը Շուշի ստեղծեցին 35000 հայ Օսիպ Մենդեշտամի կինը Նադեժդա նա մինչև վերջի պահը նրանք չեն կարողացել խելքի գան իրանց տեսած երբ որ հայտնվել են Շուշիում ֆայետոն շիկա կոչվում 30 թվականին գրած ոտանավորատը 31-ին, որտեղ ես կցիտեմ, հա, ու գրում բանը Мендештама, и бесстыдно розовеют обнаженные дома, и над ними небо мреет темно-синяя чума, говорю, в хищном городе Шуши, там в Нагорном Карабахе я познал все страхи, ну низко, ասում են, որ այդ ադրբեջանական բնակչությունը, այդ հա մուսուլմանական բնակչությունը, սենց ասեմ, իրանք վախենում էին գային այդ կոտորածից հետո այդ մասի վրա Նադեժդան է պատմում իր հա որովհետև իրանց թվում էր որ այնց դաժան կոտորած ա եղել որ պրիզրկները այնտեղ կհայտնվեն դա վախենալու այս մարտիկ որ հիմա վերկացան դժգույն քաղաք չգինեմ ինչ այս իմ համար գիտեք ինչ է լավ է ինչ մի ֆակտ է եղել 1920 թվականին իրենք հայերին ուղակի կողում էին ջրհորները արդյունքում ջրհորներում դիակները փոխեցին նեղեցին եւ իրենց խմելու ջուրը թունավորվեց իրենք սկսեցին սատկել Եվ այդ վախը իրաց մեջ, որ այստեղ ուրվականներ են պտտվում եւ իրենք դրանից վախ մտավ իրենց։ Օգոմ իրաց հետ եղավ նույնն ինչ որ մայաների հետ եղավ, տրուպնի յադից իրանք մահացան, բայց իրանց մոտ
сնահավատություն, призраки եւ այլ։ Մի խոսքով Осип Мандельштամը նա միշտ ասել է, что Армения это родная сестра Израиля։ Հիմա կարող է շատ մարդիկ դա իրենց խնդիրները շատ մարդկանց խնդիրն է, նա մեծ մարդ է եղել, նա շատ նուրբ եւ ճիշտ զգացել է իրավիճակները եւ մարդը տենց ասել է ես իր հետ համաձայն եմ, որտեւ երկրորդ մարդը որին ես կյանքում սովորացել է սիրել Հայաստանը, դա նա հրա է եղել Վագներ Լևարնովիչն, որ գրել է Повесть о художнике Այվազովսկом, որ ապացուցեց ամբողջ աշխարհին հրամարտ լինելով, որ այո, Այվազովսկի русский маринист, ну у нас нету моря, но Այվազովսկի армянский художник, и армянский до мозга костей, որովհետև մենք գիտենք Կոնստանտին Հովանես Այվազովսկի ընտանիքը ինչ աջակցություն է ցույց տվել եւ դա այդ ասում է օտրակոսը արդեն ուրիշ պատմություն է, ոնց որ ասում են Արգենտինայում, ուզում եմ ասեմ, մյուս մարդը որ ինձ հրան է ինձ սովորացել, այդեն սիրել ու իմ տատս, ես իրանցից։ Դուք Լուսինե շատ հետաքրքիր թեմա եք հիմա մեջբերում։ Ես արագ մի թվարկեմ Արմին Վեգներ, որը հրեա ազգությամբ եւ ողջ կյանքը նվիրեց հայերի պաշտպանության ու ցեղասպանության դեմ ընդվզեց նույնիսկ Հիտլերին էր նամակ գրում։ Այնտեղ գալիս է Մորգենթաուն հրեա, այնտեղ գալիս է 40 Մուսալերան 40 օրը հեղինակ Վերֆելը հրեա, այսինքն գիտեք այստեղ Նետանյախուին այդ հրեշին չշփոթենք հրեա ժողովրդին։ Անշուշտ այնտեղ կա սուրբ գիրք, որտեղ ինչ որ անհաջող նախադասություններ կան, բայց երբեմն ես էլ մեր Աստվածաշունչը ընթերցելիս նախադասություններ կան, որ ակամայից ընկալում եմ հակահայ։ Գիտեք, այդ սուրբ գրքերն են մարդիկ գրել։ Այո, իհարկե մարդիկ են գրել։ Միշտ գրածանից, որ ամեն մեկը ոնց կարող է ըստ իր մեկնաբանել վարևո պանիմանի, հա, այդպես բան կա մի հատ։ Բայց այն որ հրամարտ ինձ փոքր 3-4 տարեկանից ես գիտեի ինչա ցեղասպանությունը, նայեք ինչա կատարվում, հա, մի պա գանք մեր իրողություն։ Ցեղասպանության թանգարանում գրածա, ինչա գրած, գրած չէ ցեղասպանություն, գրածա մեծ եղերն, խուսափում ենք այդ բառից, արդեն ինչա կատարվում, ուր ենք մենք գնում, ուր ենք ուզում հասնենք։ Բայց եղերն ցեղասպանական տերմին չէ։ Ոչ, եղերնը դա աղետ է, աղետ թարգմանես, եթե դա աղետ է, ես Յանի Պալինիլես ոնց որ ասած ես ստուգել եմ, աղետ է նշանակում, ողբերգություն աղետ։ Իհարկե այդ հարցով ես էլ բազում հարցեր ունեմ եւ արտաքին գործերի նախարարությանը եւ ցեղասպանության ինստիտուտին, որ իրենք այո, իրենց ամուլ աշխատանքով չկարողացան հետամուտ լինել հայությանը ցեղասպանությունից պաշտպանելուն եւ 2020 թվականի ցեղասպանական պատերազմը տեղ գտա մենք բացարձակ պաշտպանված չէինք, երբ որ ամեն տարի Հայաստանում անցկացվում է գիտաժողով ցեղասպանության կանխարգելման, կանխատեսման, մոդելավորման, ինչ որ այսպես գիտաժողովներ, բա ուր էր ձեր կանխատեսումն ու կանխարգելումը։ Լուսինե, դուք որպես հայուհի ազատամարտիկ եկեք խնդրում եմ մի պահ կողքից նայեք եւ պատկերացրեք, որ ասենք մի պահ պաշտպանության նախարար եք կամ ինչու՞ չէ վարչապետ եք, ինչու՞ չէ այլ որևէ դիրք եք գրավել, ինչ կհուշեիք, ինչ կպահանջեիք, որ կառավարությունը, իշխանությունները այսօր փոխեն, որովհետև ինչպես 20 թվականի սեպտեմբերի 27-ից առաջ էր Իլհամը ասում էր մենք գալիս ենք եւ եկավ, այսօր էլ նա ասում է, որ գալիս է իր Իվան ու Գյոկչյան վերցնելու, չի թաքցնում, եթե ասենք, այո, դրանից առաջ եթե նոյեմբերի 9-ի 9-րդ կետը, ապա շրջափակման մասին էր, եւ իբրև թե տնտեսական զարգացման հնարավորություն կլինի Հայաստանի համար, հայության համար, հիմա մարդը չի թաքցնում իր պլանները եւ ասում է, եթե օր առաջ մեղրի միջանցքը չտակ, ես գալիս եմ։ Գալիս են, որ մենք վստահ ենք, որ ինքը մենակ չի գալիս։ Իր մեջքում ցեղասպան Թուրքիան է, ցեղասպան Ադրբեջանի հետ, չեմ կասկածում, որ Ուկրաինան կլինի։ Այո, այնտեղ Վրաստանը, Ռուսաստանի ուղիղ ազդեցության տակ մեկ ճանապարհը կփակի, մեկ կբացի, եկեք այդ հստակ տեսնենք։ Երբ որ Ռուսաստանը պետք էր, Վրաստանը ճանապարհը բացում էր։ Ասում ենք Վրաստանը Ռուսաստանի հետ չի, չէ՞։ Բայց երբ որ պետք չէր Ռուսաստանին, Վրաստանը ճանապարհը չբացեց։ Պակիստանը տեսանք։ Այստեղ Իրանը անշուշտ իր շահերն ունի։ Իհարկե նա հայտարարել է, որ կարմիր գիծ է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն, բայց այդ կարմիր գիծը շատ արագ կարելի է ջնջել, հա, եթե շահերի ինչ որ համադրում լինի։
ինչ եք պահանջում այսօր մեր իշխանություններից, մեր պաշտպանության նախարարությունից, ինչ է պետք առաջնահերթ անել։ Ուրեմն, այսպես ասեմ, մի անգամից որ հանդիսատեսին էլ բաց լինի, ես միշտ եղել եմ անդիմություն, ես քաղաքականության մեջ չեմ եղել, բայց ես ունեցել եմ քաղաքական իմ դիրքորոշումը, որովհետև ես համարում եմ, որ դա հանցանք է հիմա չունենալ քաղաքական դիրքորոշում։ Այն էլ հիմա, առավել եւս հիմա, այն մարդիկ, որ ասեն նաշգոհս ինչ-որ միշտ այդ հանցագործությունն է այս պարագայում։ Հիմա բոլոր մեր ռեսուրսը, ուժը, ամեն ինչը պետք է ուղղված լինի բանակին հզորացնել։ Բանակին հզորացնել, կանայք բոլորին է վերաբերվում, մեկի պես վերջացավ այդ գնանք ինքնասպանենք, ողբանք, լացենք, մեր երեխեքը գնացին, ես գնացի, ես տեսա, ես չեմ պարտադրում ոչ մեկից, որ նա իր կյանքը գնա դնի, վախնենց բանա չես կարող էլի, բայց թիկունքում էլ ահագին աշխատանք կա, թիկունք պետք է կանայք կարողանան պահել, որ իրանց տղամարդիկ գնան հանգիստ ու այդ սլավնի բոյը տան, ու մի մոռացի ոչ մի հայկին իրավունք չունի մոռանա, որ նա զինվորի կին է, հերիք եղավ բոլև աղավ, սեր, բամբակ, մի քիչ, մի րոպե, ասկետիզմ կա, բան կա, չէ որ ավելի թանկ բան չկա, ոնց որ ֆորշնա իրա երկի մեջ եկում ես Երևանը դուրուշենք չի, Հայաստանը էսի իրանց համար է հողատարածք, մեզ համար դա մի ուրիշ բան է, ես եթե ախր ցավալի է, որ ես պետք է նման բանը բացատրեմ, չէ, բացատրելու կարիք կա, ասма չգնա Արցախին երեխան, ոնց ինչպես այդ պահից որ զինվորը վախեցավ մահանա, կարելի է ասել, մենք կրվել ենք պատերազմը, ես տեսել եմ բեսպրեմիերնի գերայիզմ մեր երեխեքի աչքերի մեջ ու ուզում եմ տեսնեմ այդ բեսպրեմիերնի գերայիզմը եւ մայրերին ծնողներին եմ դիմում դուք էլ դարեք զինվորի ձեր երեխայի կողքին ամեն մեկը մեր ուսվայք возможности եւ ժամանակը սուղ է մենք չունենք վաղը մենք ունենք հիմա իր խամը որը արդեն իր հայտարարությունը արել է, եթե ձեզ թվում է, որ այս անգամ ձեր տանը դա զառացանք չի, դա հստակ քայլեր է։ Չունեք ձեր տան մեջ դրած, եթե այս անգամ ձեր բախտը բերեց, ձեզ թվում է, որ դա ձեր կողքով անցել, ոչ, դա ձեր կողքով չի անցել, դա արդեն շնչում է ձեր ծոծրակին։ Սա մի կատաստրոֆա է լինելու, ողբերգություն։ Ես նույնիսկ չեմ ուզում նայել այն հարցին, որ տանք, Զանգեզուրն էլ տանք, Սյունիքն էլ տանք, Ղարաբաղն էլ տանք, չի կարող դրա մասին խոսք գնալ, չի կարող խոսք գնալ այս պետության հետ ինչ նոր էջի մասին եք դուք խոսում, դուք սրա ռազմական ավարի այգին տեսել եք, իդեպ ես թույլ կտակ, ուզում եմ անդրադառնամ, ես այդքան բանը կասեմ Իլխամ Ալիևին եմ, ես ուղում իմ խոսքը ռուսերեն ես կասեմ այդքան бանը, որ Իլխам Алиев, у тебя, вас, շատ ուժեղ термина, у тебя не хватило ни благородства души, ни благородства победителя, хотя как ты очень сомнительный победитель, не будь твоего хозяина над тобой, но то, что ты сделал, это твой парк трофеев и победы, ты этим ко мне приравниваешься даже не к неандертальцу или пятикантропу, ты примат. Ты человеком не имеешь права называться. И ты как собака всегда боялся нашего воина. Просто сейчас у тебя хозяин. И ты вчера выразился группой реваншистов. Мы не группой реваншистов. Пока есть хотя бы одна такая женщина в этой стране, как я, которая со своими братьями пойдет и будет стоять насмерть перед тобой, мы не группа реваншистов. Мы патриоты. Это для тебя вопрос земли. Ես իրոք չեմ կարող հանգիստել, խոսեմ Իլխամին այդքանն էի ուզում ասել, որովհետեւ ու այդ մարդկանց հետ սրանք ուզում են ինչ շուկա, խաղաղություն, սրանք ես չեմ հասկանում, ես ուրեմն Facebook-ում թուրքը քաղաքում է Իհարկե քաղաքում է, ոչ թե քաղաքում է, մեր փողոցներում է։ Եվ ֆիզիկապես, եւ բարոյապես։ Հայ, ոչ թե պետք է գա, ստեղա, ներսա, տեսեք ինչ ծրագրեր են իրականացվում թրքամաչ։ Ու իրականացվում է, այդ ցավը, դա է, իրականացվում է, ասենք հողերս գլխից Սուքյասյան դու ուզում ես Բաթումի սարքես Շերատոն, Մերատոն, Թուրքի հետ բիզնես շուկա առևտուր, դուք ապուշ չեք, ոնց չասես կներես, էլի դուք թուրք եք, բա դա даже ապուշության նշան չի։ Էդի թրքամետ են սրանք։ Այս երեխեքին միտումնավոր տարան ամենահայրեն ասել մասը մեր ազգի տարան կոտորին Շուշի բոյ ես մտել եմ թույլ տվեք անդրադառնամ ես այդ ամսիվեցին որ մտան բոյ գիտեք ովքեր ռեգուլար արմյան չմտավ էս ախ փախնում են մտան էս կամավորական լույսի պես երեխեքը մեր գյոզաները մտան մեր ատրադի տարեցները մնացին մենք մտանք մենք
30 հոկանոց սպեցնազը մաղեց մեզ այսպես այտենց էին դիրքավորվել իրաք բալանները նաբլյուզիչքից գալուբոյ կայոմեջկային նվիրել էին մենք հասկանում ենք որտեղից են կրակում երբ որ մեր կողքինը ընկնում էր ախր հետո տանկերով մեր Սիմոնյան Արմենը մյուս հրամանատարը հարուց տղա էր այդ տղային դա последнего ես կանտուզիա տարա ես Тяжелый боевой техникայի սնարադներն էին հասցնում, որովհետև մաղում էին 30 հոգով կանի 100 հոգի, տանկով էին դիակները հավաքում ընդեղից հետ բերում այդ ինչ էր ողբերգություն էր մենք կապից մենք հետո հասկացանք հետո Քերբաջարով մտանք որ պետքա դուրս գանք եկավ ինչ որ պաշտոնյա վայենի չգիտեմ ես ոնց եմ ինձ տիրապետել ասում է դուք ձեզ ուզես ես հանգույցներ մի արեք դա военная хитрость была Աստված սիրես դրա военный хитрости որն են չի որ բութ եմ էլի լավ էլ գլուխս տեղնա տանես այս երեխեքին կողես այս մսաղած военная хитрость որն է հələ մեր բախտից օդներ փակ այդ օրը տումաներ բաներ բա որ էդ չլներ Ես ամեն օր գոնե մի անգամ զարմանում եմ ես ոնց եմ նստած կենթանի Գոնե մի անգամ մինիմում զարմանում եմ երբ որ ես հիշում եմ այն ինչ որ ընդեղ այդ ականերով այդ невероятные ֆազիմներով այդ 41 թվի զենքով մենք մտանք Турецկից պետնասը 30 հոգով դրեց sense մաղեց սաղից Մեր Մասիսը Շիրոյան մեր տղեկը ամեն մեկը ես բեսպրեմիերնի գերայիզմ եմ տեսել ոչ մի հոլիվուդյան կինոյի մեջ նման բան չեմ տեսել ու չեմ տեսնի ես տեսա ինչ էլ պատմեն այստեղ եթե այնտեղ չես եղել չես պատկերացնել այդ մի չգիտեմ ինչ ասեմ էլի ես ու հիմա նույնը զանգեզուրում այսպես մի հատ հետաքրքիր դիտալ եմ ուզում ասեմ ամսի 22-ին էս ապրիլի հրամանատարը զանգել էր ասում էր լույսի բայվոյ վխդ ենք անում ամսի 22-ին երեք զանգեց ասում է ստոպ կասեցրել են մեզ խիչ են թողում ես Լուսինե դուք չեք զգում որ մեկ պատերազմը գալիս է դեպի մեզ իսկ մենք պատրաստական որևէ աշխատանք ոչ մի բան ոչ խրամատ ոչ ապաստարան ոնց դալմա մոլ գնացեք Երևան մոլ գնացեք կաֆեները կասկադի գնացեք մարդկանց ուղեղներում չես հասկանում մարդկանց ուղեղը համակերպել են որ իրանք Թուրքի տակ պետքա պարկեն կներեք համակերպվել են Զորավար Անդրանիկի բարերը տատս ինձ ասեց ինձ ավելի կարևոր է դու դա շուտ հիշես ու հայր մերը քան թե տատիկ պապիկ բարերը որ ասեց որ թույլ տվեք ես չեմ հաշտվեցա Թուրքի հետ ես չեմ հաշտվելու Թուրքի հետ ես մինչև վերջի պահ իմ աղբերների հետ կգնամ սահմանում կկայնեմ ու ավելավ ես մնամ անդե բայց իմանամ որ ես իմ կյանքը տվել եմ այն ամենաթանկ բանի վրա ես էլ կորցնելու բան այգին բան ունեմ 4 հատ բարձրագույն լավ վաստեվնի գեղեցկուի աղջիկ տուն տեղն են չէ էլի որ ու այդ սաղ երեխեքն էլ ունեին կորցնելու բան հեչ որ չէ իրանց կյանքը միակ բանն է որ իրանց տված է ու իրանք մի րոպե չմտածեցին իսկ դուք ինչով է այս մարդկանց ուղեղները ինչով է զբաղված ես չեմ կարող հասկանամ ես հիմա ստուդիայում այստեղ նստած եմ ես կինեմ ես հակել եմ շորիկ ես սիրուն եկել եմ պահակա մի վարքան չեմ մտածի կհակականգնեմ բացին կեքի մեջ իմ աղբերների հետ կգնամ ու մինչև վերջ ասում են գնալու ես պատերազմին չանես ինչ էլ անեմ այս երկու ձեռը պետք է անդե քյալամ կկտրտեմ ճաշ կսարքեմ մեր Բաղինյան Սամվելը Սունդուկյան դրամատիկական թատրոնի տարեց մարդ դերասան եկել էր մարդը տարեց մարդ էր պապ Սամվելը իրան ասում զինվորին հաց էր սարքում այսքան մի հատ բան էր ճարում գնում է տուն ընկնում էր մի բան Զինվորներին պոստի ժամանակ պատմությունից էր պատմում, նժդեից էր պատմում, ես ժամանակակից արվեստ տղեկը խնդում են ասում են Լուժան, հետո մի հատ բարձրագույն ստացանք այստեղ, ախր ապրելու ժամանակ կապրենք, մեռնելու ժամանակը կգա, կգնանք ու կմեռնենք, եթե պետք է, մեր երկրի համար, սրանց հետ Ես չունեմ շուկայական հարաբերություն ոչ մի թուրքն ուրիշը, հա, թուրքը ուրիշը, մենք ենք նույնը ոնց որ են եւ Տուշենկը մի հատ լավ ոտանավոր ուներ Սումգայիթի Սաբիտյանների նվիրած, որ մի հատ տատի ռոժինիցա, ռոդոմ են մտնում թուրքերը, բիրկաներն է փոխում հայ երեխեքի ու թուրք ասում է перепутала все бирки, սպանելուց կարողա ձերին սպանեք։ Այդ перепутանի բիրկեքն են հիմա քաղաքում ֆռում եմ ուզում հասկանամ ես։ Այո, գենոֆոնդը Գենոֆոնդը տարան կորցրին Գիտեք հասկանում եք ես այլ հայացք ունեմ ես տեսել եմ որ Թուրքիան 1992 թվականից շատ ճկուն դավադիր իր խարդավանքներով մտավ Եվրոպա ընդդեմ հայության մտավ քիչ ուրեմն մերձավոր արևելք եկել է հասել է Երևանի մեջ էլ կա Բազում ես փաստեր կարող եմ բերել, որ ես վստահ եմ, որ մեր ազգային անվտանգության ծառայության բազում աշխատակիցներ այս տարիներին ծառայել են Թուրքիային։ Ես այդ հետին ցվով եմ հասկացել, որտեղ փաստեր կան, որ հիմա եմ հասկանում,
Այսպես բան եղավ, այնպես բան եղավ։ Հասկաց, անգամ։ Այսինքն կամ տեսնում եմ գիտաշխատողներ, որոնք թուրքերի հետ համատեղ ծրագրեր են արել։ Մի պահ թվում է թե այո, խաղաղություն, բայց հետո երբ որ ռեալ արդյունքն ես նայում, դու հասկանում ես, որ նրանք միամտորեն ընդունենք այդպես ծառայել են Թուրքին։ Եվ հիմա իրենք շատ մեղմացվեցին։ Դե թող միամոտորեն մի շիշել միտումնավոր նավթ գտնեն, իրանց վրա լցնեն ինքնահիր կզվեն, որտեղ իրենք ծառայել են Թուրքին եւ այս զոհերի պատճառ նաեւ իրենք են։ Լուսինե, խնդրում եմ թվարկեք, ինչա պետք այսօր առաջնահերթ մեզ։ Ապաստարան խաղաղ բնակչության։ Ապաստարան միանշանակ չունենք, մենք բամբաուբեժիշը չունենք ոչ մի տեղ։ Խնդրում եմ նշեք իշխանությունների ականջների հնարավորինս, հա, մենք մետրոների կայաններն ա պատգամավորվեցին։ Իսկ որտեղ մետրո չունենք։ Մետրոները փաստորեն պետքա Ասկերանում մետրո ունենք։ Ոչ միտեղ չունենք, надо прорыть эти места под землей, где делают бомбоубежище։ Չէ, երկրորդը, բոլորը պարտադրողական թեկուզ գան վզներից տնից աղջիկ տղա խառը տանեն, սովորացնեն первая медицинская помощь стрельбище։ Военное дело զինեն Զինվորին զինեն, հերիքա այդ փսլինքոտ խոսակցությունները Դիրքերում մեր երեխեք ինչ վիճակում են։ Ահրելի նոր, պետ եմ ուզում պատմեմ, ջահել երեխեքը կներեք, միզում են Արունա Լուժան, ինչ անեն, գնացել եմ, տեսել եմ Սյունիք, այդ շատ է խոսացվել էլի այդ թեմայով, ինչ խոսում են, էդի բազմապատկեք, դաբլեք, ուզում եմ ասեմ, այն ամենասոսկալի վիճակն է թուրքն էլ դեմը, իրա թույն մոդուլը սարքած, իրա կազարմայով, իրա դրոշով, սիտի մերոնք Невероятные պայմաններ, ավելին ասեմ, այս պահին վաղը երբ կլինի այն հակառակորդը ուդարը հասցնի, ոչ մի բանով այդ երեխեքը կներեք այս նահատակ կգնան, սկի զենք չունեն ձեռները, դուս գույնի որ պահեն այդ սահմանը մինչև այստեղից մի բան գնա հասնի, մի հատ ինձ բացատրեք, այս Իլխամը այնտեղ ես ասենք չեմ հասկանում, կնիկ մարդ եմ, Իլխամը սենց հայտարարություններ անում, մենք գիտենք, որ ամսի 22-ին բայվոյ վիխդ ունենք, ես սպոնսորնել եմ կտե դեղեր եմ էլի գնել, խոսել եմ զինվորների հետ ինչ ապետվա, մեզ ստոպ են անում 22-ին անում են, չէ, չեն գնում, ինչի են երեխեքը հալումաշ եղան, ընդ երկրորդ ամիսն է մնում են, ով որդ է պատահիսկի հետ պալատկեն չկա, գեղացու տունը, գյուղացու տունը, այս եկեղեցու պատի տակ, ախր դա տեսնել ա պետք, Սյունիք ես ասենք ես հիացած եմ իրանցով այդ իրանց պրիոմը դրան էր դա արժանի լավ է էլի ես գոնե նայեց ես գոնե այսքան ամսվա մեջ սրտից լազատ էր ոնց որ ժողովրդի մեջ ասում են գոնե տղամարդավարի իրանց պահեցին գոնե ես հպարտանում եմ ու հասկանում եմ քանի սենց տեսակ հայի կա еще не все потеряно էլի ինձ ասում են հա գնացին Խերվար կանտուզիաման 10 զինվորի կյանք եմ փրկել ես այս ձեռքերով Մարտունի դվայի բոյնյայում 10 զինվորի կյանք ես հավատում եմ ամեն փրկած կյանքը դա փրկած մի աշխարհ է այդ ջահել երեխեքից մեկը նոր տարուն ինձ գրեց Լուսի Աստված տարբեր դեմքեր ունի ինձ համար այդ պատերազմի տեղը ձեր դեմքները Աստծո դեմքը այդ երեխեն ծանր վիրավոր ես գիտեմ ոնց հասցրի այդ երեխուն Երևան այսօրվա օրով ինձ ասում են դու ագենտ ես դու ում վրա ես աշխատում գրել են Facebook-ում Բանի տեղ չեք դնի Իհարկե ոչ Թող ագենտ սաղին պես ագենտ ալնեն, հա Այդքան իմ երեխեն ասում է բժշկական ասովորում կներեք շատ հուզիչ է էլի բժշկական ասովորում ասում է մամա ես մյուս անգամ գալու եմ քո հետ հս իհարկե հարկը որ գալու ես իմ հետ Բա կարող է ուրիշ հետ գնաս то есть չգնալը ես բացառում եմ ասում եմ գալու ես իմ հետ կարող է ուրիշ հետ գնաս Էտա Պետքա միասնություն Չարենցը ասելա միշտ մեզ մոտ ամեն լավ բան այն ժամանակ կլինի երբ որ մենք միավորվենք Բաբելոնն ա դարել այսքան ազգենք 10 լեզվով խոսում ենք իրար չենք հասկանում 10 կաստա ռասա սեկտա կիսվել ենք ընտրություններ կուսակցություններ հա երկիրը գնում է էլի հա երկիրը գնում է ձերքից է գնում ընտրություններով աթոռների աթոռակռիվ սա այդ ընտրությունն է այս շոու ես ասեցի ես ընդդիմություն եմ եղել միշտ ես ոչ մեկի չեմ առանձնացում թող ինձ ոնց ուզում են հասկանան բայց եթե դու առաջի ընդդիմադիր ուժ Գագիկ Ծառուկյան արեցիր այն ինչ որ դու արեցիր հազիվ մարդիկային աղասի Այվազյանի խեղճ այրիկինը որ այս մի քանի ժամանակ ուզում է մեր հայկական մեր վարպետնա դրամատուրգ տուն թանգանան տարած մի բան արդեն այդ խեղճ կնիկը թեքվել էր այդ կողմ էլ տեսավ ասես
Հասկացանք, չէ, ես չեմ վախենում, իմ ճանապարհը արդար է, ինչ էլ ասում եմ ճիշտ եմ ասում, ով էլ կարող է ինձ ասի, որ ես սխալ եմ, թող փորձի։ Լուսինե, մեր ժամանակը վերջանում է, մենք այս հաղորդմանը կանխավ զրուցել էինք, դուք այնքան բան էիք ինձ պատմել, շատ բան հիմա չհասցրեցիք։ Վերջի ձեր 1-2 նախադասություն, 1-2 մտքերը ու սրանով ամփոփենք, թեև անելիքը շատ է, ասելիքը շատ է։ Հերիքա խոսեք, ժողովուրդ ջան, բառերը շատ էին, too much եղավ բառերով։ Արդեն գործողությունների ժամանակն է եկել։ Մենք կանգնած ենք իրոք ողբերգության եզրին։ С минуты на минуту ռուսի ասած։ Մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է մեր երկիրը սիրենք, մենք պետք է պահենք։ Տեսեք ամբողջ աշխարհը առանց թարթելու էկրաններից։ Ինչ եղավ, ոչ մի բան չեղավ։ Մենք պետք է, այդ որ գոռում էիք 3 տարի առաջ, մենք ենք տերը մեր երկրի, բա ուրա։ Թե այդ շուկա թուրքի այդ չիլնի։ Ձեր տեղերի մեջ ձեր ընտանիքները կմտնեն կկոտորեն Էնվեր Փաշայի Արմենիա Բիզարմյան միջտանա ու նա այսպես քայլերով ու վերնա հստակ գալիս է արդեն դեպի մեր մայրաքաղաք ու մոռացեք առանց Արցախի Հայաստան համայն հայկական աշխարհը պահում է Արցախը հորիզով հայերը մեր դա ես սիրահարվեցի այդ ժողովը ես առաջի անգամ եմ այնտեղ ուզում եմ ասեմ Հերիքա, հայակենտրոն եղեք, աշխարհին դուք ցույց տվեք, թե որն է իրականը ու լսելի կդառնաք։ Իսկ քանի էսա ինչ որ ու հերիք եղավ, բոլ եղավ, վայենիներ, իրար եկել, տղամարդ եղեք, ունեցել ենք չէ, նեմեսիս ենք ունեցել, ասալա ենք ունեցել, իրար եկեք, վեր կացեք, ուսով ուսի կանգնեք, մի բան ձեռնարկեք, մենք պետքա ուժեղանանք, մենք երեք պետքա ուժեղանանք, մենք թուլացել ենք։ Այս երեխեքի սաղ բլուրը որ մտնում ես, իրանք սպասում են, կանչում են, իրանց խաթր, ծնողներ ջան, կանայք, ձեզ էլ է վերաբերվում, ամեն մեկին, դաժե պատերազմական շրջանում երեխան էլ պետք է այդ պստիկ դետալները, ինչը որ պետք է փուճուր ձեռներին գործ է հասնում, պետք է արվի սաղ, պետք է դրվի հիմա մի կողմ։ Մենք պետք է երկիր պահենք, որովհետև վաղը մենք այդ հնարավորությունը կարող է չունենանք, ու ինչ ենք մենք թողելու մենք մեր երեխեքին ստրուկ կարգավիճակ, ահրելի արտաքին պարտ, կոտրված մեջ, դուխ и никакой идентичности, ներողություն մեր ունիկալություն եւ այլ։ Վերջացավ, հերիք եղավ, բոլ եղավ։ Իզեն։ Դա է։ Շատ խոսքեր, ես ոչ մի բան էլ չխոսեցի, ռուկզակս հակա գնացի պատերազմ։ Շատ ապրեք։ Վերջացավ, խոսալ ինչ խոսես։ Լավ։ Այդքանը։ Ես շատ շնորհակալություն։ Ես էլ եմ ձեզնից շատ խորին շնորհակալ, որ լսելի դարձրիք իմ ցավը, իմ ձայնը եւ հանդիսատեսից եմ շնորհակալ։ Ես հույս ունեմ, որ թեկուզ մի ինքը ծիլ տա արդեն բյուրեղացերմա պետք։ Էս մեր եթերը արդեն Սփյուռքին էի ուզում անդրադառնալ եւ ամենակարևոր մի բանը Սփյուռքի ձայնը լսելի պետք է դառնա։ Սփյուռքը պետք է ընտրության հնարավորություն ունենա։ Սփյուռքը ամեն բան արեց, ուրիշ բան որ դուք էսախ կերակ ձեր մեջ բաժանեցիք, ուրիշ բանա որ ես մտնում եմ Արցախ բան կանունս կա, հաշվի համարս կա, փողը չկա, որտեվ ես էլ չպետք է ընդդերանեի, տենց էր որոշված։ Սփյուռքը ամեն ինչ արեց, Սփյուռքի ձայնը պետք է լինի լսելի, Սփյուռքը մենք ահրելի Սփյուռք ունենք, ախա դա մեր ուժն է, ու մի բան էլ ձեզ ասեմ, այդ Սփյուռքը կկորցնե Ղարաբաղի հետ, եթե Ղարաբաղը տակ մեծ մասը Սփյուռքի, այդքանն էլ հասկացեք, ձեր գաղափարները կփակվեն։ Մենք էլ մեզ կկորցնենք։ Լավ։ Ես չեմ կարողան ասում եմ, սիրտս փոքրած չեմ ապրել։ Ուրեմն, եկեք ես մի ուրիշ միտք ասեմ Լուսինե ջան, ես գտնում եմ, որ աշխարհի պորտը կտրվել է այստեղ, որ Իլհամներն ու Էրդողանները պետքա գան ու գնան, իսկ մեր հայ զինվորը պաշտպանելու է իր երկիրը, իր հողը, իր հայրենիքը, իր արեալը։ Եկեք այսպես վերջացնենք մեր խոսակցությունը։ Ու մեր հայ զինվորը պարտված չէ, հայ զինվորի ոգին ես եմ տեսել, ես գիտեմ, ամեն մեկի անունը ասել եմ դա Պասկալիվայի մոտ, ստեղել եմ ասում, ոսկի տարերով այդ երեխեքը հերոսաբար գնացին, դե ձեզ տեսնեմ։ Շարունակեք, դաստոյնա պրոդալժենիա, որ ասում եմ, շնորհակալ եմ ձեզ։ Ձեզ էլ անչափ շնորհակալ եմ, ես խոնարհվում եմ ձեր առաջ, ձեր արարքի առաջ, ձեր ծառայության առաջ, ձեր գաղափարների առաջ։ Այսքանը հայրենակիցներ, մինչ նոր հանդիպում։